Կիտեսին չէ, որ ընդունիս այդ իրողությունը, որ ասե այլևս կուդունըտ, կսկսիս ավելի ծիրուն համագերվիլ։ Ավելի կսկսիս մարդոց ընդունիլ, հարաբերական կյանքը ավելի կամաց-կամաց կզարկանա արդեն։ Համաձայն Եվաննալ ասաց ներուս։ Հենց մոր խոսքերին համաձայնություն տվող 6-ամսական Վանը եղավ հիմնական դրդապատճառը, որ Սիրիահայ այս ընտանիքը Սիրիայից վերջնականապես տեղափոխվեց Հայաստան։ Արդեն 1.5 ամիս է, ինչ հալեպաբնակ Նժդե Թիֆենկչյանի նորաստեղծ ընտանիքը դարձել է Երևանաբնակ։ Որպես քաղաքապար կարաս փոխադրվելը, բայց մի քիչ ուշացավ կյանքի ընկերոջ սանտիվեցի, հետո արդեն միասին որոշեցինք, որ պիտի գանք, բայց երևի մի քիչ թեփքերն ալ մեզի ավելի քաչելերես, որպեսզի շուտ շարժինք։ Երեխան հունվարին, այո, հունվարին Հալեպ ծնվեց։ Մենք ապրիլին արդեն հոս տեղափոխվեցինք։ Այո, երեխո ծնվելն ալ երևի ավելի մեզ թեր խաղացավ, հոս ավելի հանքիստ, ավելի ապահով է, քան թե հոն կգարձեմ։ Սիրիայի վերջին շրջանում խիստ լարված ներքաղաքական իրավիճակը եւ Նժդեհի պարբերաբար Հայաստան կատարած այցելությունները ստիպեցին իրագործել հայրենիք տեղափոխման վաղուց ծնված գաղափարը՝ անորոշություն եւ վախ վաղվա օրվա նկատմամբ։ Ահա թե ինչն է բերել այս ընտանիքին Հայաստան։ Վախ կար այնտեղ։ Ժողովուրդեն վախ չէ, բայց ընդհանուր վիճակ են։ Ադի է մտահոգությունը, որ աբական արդեն սկսած է անորոշել լալ։ Քաղաքի կենտրոնում բնակարան են վարձել, փորձում են հարմարվել հայկական իրականությանն ու 6 միլիոնանոց բնակչություն ունեցող Հալեպից շատ տարբերվող Երևանյան կյանքին։ Անշուշտ կգարնաս ընկերներուդ այդ հարաբերությունը, ամեն ինչը, բայց դե հոսալը սկսանք արդեն համագերվել, ընկերներ ունեցանք, շրջանակ ունեցանք, ասում եմ 6 ամսվա մեջ արդեն հոս ընդհանրապես կյանքն է շատ հաճելի, հանգիստ է, բնությունը գարձես ավելի ասանք հանգստություն գուտակեզի, ամեմատած Հալեպի։ Ամեմատած Հալեպի, այո։ Հալեպում ծանոթացած եւ ամուսնացած զույգը 2 տարի առաջ որոշեց Մեղրամիսն անցկացնել հենց Հայաստանում, եւ այդ ընթացքում էլ ստացավ Հայաստանի քաղաքացիություն։ Ուղիացում եմ դառնալ հայրենիքիս, Հայաստանի, չէ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ճիշտ չեմ գնալիշ, որովհետեւ 2 տարի առաջ տված երթման տեքստը Նժդեհը չի հիշում, բայց ասում է, թե այսօր Հայաստանի քաղաքացի լինելը այլևս իրողություն է։ Հարցն այն է, թե ինչպես Հայաստանը կընդունի իր նոր քաղաքացուն։ Բայց սիստեմ պետք է, որովհետեւ սպիրկի այն մարդիկը, որոնք իրոք ունին սերը քալու եւ ապրելու, քիչմը, քիչմը հարմարություններ ունենան։ Առաջին շրջանի օրինակ, այն անձը, որ գփոխադրվի, ինչ որ մի քիչ ավելի ծյուրին վերաբերվում, մինչև որպեսի մարդը ընդելանա երկրին։ Փոքր երկիր, փոքրաթիվ բնակչություն, աշխատատեղերի խիստ ցակավություն, Սիրիայի համեմատ այսպիսին է Հայաստանը այս ներգաղթյալ ընտանիքի համար։ Ավտոմեքենաների ընտանեկան բիզնեսով զբաղվող Նժդեհը առաջին հերթին մտահոգ է ընտանիքի ծախսերը հոգալու համար Հայաստանում բավարար միջոցներ վաստակելու մասին։ Շատ մարդու աշխատանք չի գա, ճիշտ է ասելու համար։ Երգիրը ինչ որ սահմանված է, սահմանափակ է։ Սահմանափակ է, բայց ծախսերը շատ են։ Այսին եթե գշի ուզենք առնել, ինչպես է ապրելու համակարգը, այս աշխատավարձերու դիմաց մի քիչ հարցական է։ Մարդիկ թե ինչպես կապրին։ Ասի Հալեպի, հելո սուրճը։ Մասնավոր համեմունք կա, որ անունը Հել է, անի ավե ցուցադրել մեջը, շատ համեղ է, բավական համեղ է։ Ասի Նժդեհին դարը։ 2 օր է, ինչ Հալեպ Երևան չվերթով Երևան են ժամանել Նժդեհի ծնողները։ Հայրը, մասնագիտությամբ ավտոմեխանիկ Մանուել Թիֆենկչյանը, արմատներով Ուրֆա քաղաքից է, Հալեպում է ապրում շուրջ 60 տարի։ Պապաս, մամաս Ուրֆայեն, գաղթած ճարտի ժամանակ Սուրիայ գազին։ 53 ենի վեր Հալեպ եմ։ Հալեպ մնացել եմ, Հալեպ աշխատել եմ մեքենիկի արեստի կորձով։ Կրծեր որդուն մի քանի ամսով է հյուր եկել, բայց երազում է այն օրվա մասին, երբ ավակ որդու հետ իրենք էլ վերջնականապես արմատներ կգցեն մայր հողում։ Հիմա եթե Նժդեհը հոս լավ կորձ ունենա, սին հանգիստ ապրելու կորձ մի եթե գտնե, ամիջապես արդեն ես 6 ամսվա վիզա ունիմ, կմտածեմ ես էլ փոխադրվել և մեզ դղաս էլ փոխադրվել, որ ինչ որ սեփականություն ունենք, հողեր, դուներ, կամ խանութներ, ամեն ինչ պիտի ծախեմ, ուզեմ, որ ես ալ աս կյանքի վերջին օրերը հայրենիքիս մեջ ապրել, որով ես մանկություն ես,
սկաուտ բադանի միութենական հիգեցական աչրչալի մեջ հայրենիքի անտեպ շատ մեծ սեր ունենք։ Սանք հոգիկան դարբեր ուրախություն նսկան, որ իմ հողիս մեջ դեմ, ասե մեր բաբենական երազը, որ գերկեինք, ախ հայրենիք, երբ բիդի դեսնենք, կեզ ուրախ։ Հալեպում համեմատաբար հանգիստ է, սակայն Սիրիայի գյուղական շրջաններում դրությունը իրոք լարված է, պատմում է։ Շրջանները, գյուղերը շատ քեշ է վիճակը, զինված են, շատ արդյական զենքերով զինված, տնտանոտներ կպճացնեն, մինչև հերիկոպտերներ կզար։ Եվ որ գիտեսնեն շրջապատը դամպոչ գրիվ, բադերազմ, մտաղկվիկ որ հաջողորդի, իմա ինչպես։ Պանդխտության արդեն ընտելացել ենք, ասում է Նժդեհի մայրը Տիկին Սաթենիկը, հավելելով, թե Սիրիան դարձել է Իրաք, մատնանշելով արտագաղթող մեծ թվով սիրիահայերին։ Աս երկու ամսվա մեջ 8000 հայ ընտանիք չավելի հայ մարդ Հալեպեն Երևան փոխադրեն, ասի ինչ կնշանակի, նորմալ է, որ քաղցի։ Մանուել Թիֆենկչյանի վերլուծությամբ այս պայքարը իշխանությունը տապալելու պայքար է եւ այն ուղղորդվում է Արևմուտքի եւ Եվրոպայի կողմից։ Այս իշխանությունը կող չեն, կուզեն գո դաբալել, ինչպես Եգիպտոս եղավ, Լիբիա եղավ, կամ Իրաք եղավ, արդակին դուրս են ազենք ուկագուր, Լիբանանեն, Թուրքիայեն, Իրաքեն, ամեն գոմեն, իմ համոզումով ես Արևմուտքը եւ Եվրոպան է այսօր պատճառը ամբողջ։ Եթե իշխանություն դաբալի, ավելի քեշ պիտի լա։ Հիմա Իրաք 10 տարի է նոր Իրաք չարտել, Լիբիա Իրաք չարտել, Եգիպտոս ավելի։ Այդպես համոզված ենք, որ ավելի քեշ պիտի լա։ Եվ այդօր համար ժողովուրդ արդեն վախի մեջ է, կուզե գոր ամեն մարդ կախտել, ասե իրականությունը յան։ Իշխանությունը հսկում է քրիստոնյա հայերին, հոգում նրանց անվտանգության մասին, քանի որ չի ցանկանում, որ նրանք արտագաղթեն երկրից, համոզված է Մանուել Թիֆենկչյանը։ Այո, պետությունը մեզի կարելի ազին չափ գսկե գոր մեր դպրոցներում, մեր եկեղեցիներում, զինվորականություն, վարգյանին ինչ որ դժվարություն ունենակ, հերացային են գաստի բանակամիջապես պաշտպանելու համար, մանավանդ քրիստոնյաներուն, որպեսի քաղաքացիական գրիվ չբադայի, չուզել, որ մենք երկրեն դուրս ելենք, որով ամբողջ արեստը, արվեստը, մշակույթը, ամբողջ հայ ժողովուրդը դված է այդ սուրյո։ Մինչդեռ Հալեպից դուրս գալ ցանկացող սիրիահայերի թիվը գնալով աճում է։ Նժդեհը բազմաթիվ զանգեր է ստանում սիրիահայ ընկերներից ու ծանոթներից, ովքեր հետաքրքրվում են, թե որքանով է հնարավոր բարեկեցիկ ապագա ունենալ Հայաստանում։ 2011-ին 75,000 մարդ Հայաստանին քաղտած է։ Այսպիսի բաներ եթե լսե, գսե աշ ժողովուրդ, եթե գփախի, մենք քանք ինչ ենք։ Գփախի ասել է, թե քոր չի գա, յանքի պայմաններ չի գա։ Շաբաթական այդքան շատ թիվով վերացան գուկան, որ ինչ կնես, ինչ գործը սկսար։ Կաչալերս կանք, չի կանք, ինչպես է վերաբերմունքը, երգիր ինչպես կընդունի մեզի։ Չեմ գրնար վարդակույն ներգայացնել, չեմ ալ գրնար սև գույնով ներգայացնել, որպես հոգեպես պատրաստ է իր հայ ժողովրդին ընդունիլ, բայց ինքը չունի սիստեմ ընդունելու։ Հայաստանը իրաքահայերի պոտենցիալից այդպես էլ չկարողացավ օգտվել, ցավով նշում է Նժդեհը ու մտավախություն հայտնում, որ նույնը կարող է լինել նաև սիրիահայերի դեպքում, եթե Հայաստանը համակարգային լուրջ փոփոխությունների չգնա և չփոխի իր վերաբերմունքն ու օրենքները ներգաղթյալ սիրիահայերի նկատմամբ։ Դա աստված մեր կառավարությունը շուտ շարժի և ասեմ, գրնամ ասել, որ օգտվի սուրիահայերին, լավ պոտենցիալ ունեցող ժողովուրդ կա տեղը։ Լևաստան քանի ամիս պիտի մնա, քանի դարի պիտի մնա, եթե կոր չլա, եթե Տրամփ շայաս երախանդիին ապրեցնելու, որ չա պիտի մնա, ասի ամենամեծ մտահոգությունը, աս Պոլոնիա հետ միասին, նոր հեմ միդավրի մսավ, եթե կինդամ չորած ու դեմ, հայրենիքիս մեջ միդավրիմ, աս երախաս հոմ պիտ մեծրեմ, կմաղթենք, որ լավը լա հայրենիքի վիճակը։